Խնդրում ենք բացենք Աստծո խոսքը Հռոմեացիներին ուղված նամակի 2-րդ գլխից առաջին համարից մինչև 5-րդ համարը միասին ընթերցենք։ Թուղթ առ Հռոմեացիներին 2-րդ գլուխ առաջին համարից։ Ով մարդ, ով որ էլ լինես դու, որ դատում ես եւ արդարանալու չկմեղանք չունես, քանզի ինչ բանով որ ուրիշին դատում ես, նրանով քո անձն ես դատապարտում, որովհետև դու էլ որ դատում ես, նույն բաներն ես անում, բայց գիտենք, թե Աստծո դատաստանը ճշմարտությունով կլինի նրանց վրա, որ այնպիսի բաներ են գործում։ Արդ ով մարդ, դու որ այսպիսի բաներ անողներին դատում ես, եւ նույն բաներն ես անում, մտքիցդ անցկացնում ես, թե դու Աստծո դատաստանից ազատ պիտի մնաս, կամ թե նրա անչափ քաղցրությունը եւ համբերությունը ու երկայն մտությունը արհամարում ես, չգիտես, թե Աստծո քաղցրությունը քեզ դեպի ապաշխարության է առաջնորդում, բայց դու քո խստասրտությունովդ եւ անզեղ սրտովդ քո անձիդ վրա բարկություն ես դիզում բարկության օրվա համար, երբ Աստծո արդար դատաստանը պիտի հայտնվի։ Չորրորդ համարն ասում է, կամ թե նրա քաղցրության առատությունը եւ համբերությունը եւ երկայն մտությունը արհամարում ես, չիմանալով, որ Աստծո քաղցրությունը քեզ ապաշխարության է առաջնորդում։ Մենք հաճախ լսել ենք եւ հաճախ այն կարծիքն ենք ունեցել, որ Աստված մեզ վախեցնելով, դատելով, հանդիմանելով ապաշխարության է առաջնորդում։ Բայց այս համարը տարբեր տեսանկյունից է գալիս, ասելով, որ Աստծո քաղցրությունն է մեզ դեպի ապաշխարության առաջնորդում։ Աստված հրապուրում է մեզ դեպի իրեն, եւ որպեսզի իրեն գանք, պայման կա, որպեսզի ապաշխարենք, որպեսզի խոստովանենք, դարձի գանք եւ Աստծո քաղցրությունը վայելենք։ Աստծո քաղցրություն, Աստծո շատ հատկանիշներ մեզ ծանոթ են, կամ հատկություններ։ Այս մեկն էլ ուզեցի, որ մի քիչ մոտիկից ծանոթանանք։ Մենք փոքր հասակից վարժենք քաղցր ուտելու։ Բոլոր երեխաները սիրում են քաղցր ուտել։ Անշուշտ, երբ որ մեծանում ենք եւ չարաշահում ենք, մեզ խորհուրդ են տալիս մանավանդ բժիշկները, որ քաղցրի չարաշահումը մեծ վնաս կարող է տալ մեզ։ Անշուշտ, մեր կյանքի ապրելակերպը, մեր կենսաձևը շատ կարևոր է, որպեսզի մեր սննդի հետ համապատասխան իրար։ Ինչ է քաղցրություն եւ ինչ է Աստծո քաղցրությունը, եթե պիտի փորձենք հասկանալ։ Քաղցրությունը համեղություն, համովություն, անուշահամություն, նաև բարյացակամություն, սիրալիրություն, մեղմություն, քնքշություն է ենթադրում։ Այսինքն միայն համի մասին չի խոսքը։ Երբ որ ասում է Աստված քաղցր է, կամ մենք ասում ենք այս մարդը քաղցր է, կամ մեզանից մարդիկ քաղցրություն են ակնկալում, ակնկալում է, որ մենք համով լինենք, որ մենք անուշ լինենք, որպեսզի մենք բարյացակամ լինենք, քաղցր լինենք մարդկանց նկատմամբ, սիրալիր լինենք, քնքուշ եւ մեղմ լինենք։ Իսկ եթե այս բոլորը բացակայում է, մենք լինում ենք դառը, լեղի, կծու եւ թթու։ Ծանոթ եք այդպիսի վիճակների։ Հաճախ ինքներս ենք, հաճախ մեր հանդիպած իրավիճակն է այդպես։ Աստված քաղցր է եւ ուզում է, որպեսզի իր զավակները քաղցրությամբ լցվեն։ Սուրբ Հոգու պտուղի մեջ քաղցրությունը կա, հիշում եք այդ շարքը Գաղատացից նամակի մեջ, եւ քաղցր լինել նշանակում է բարի գործ անել եւ չվնասել դիմացինին։ Քաղցր անձնավորությունը ընկերանում է, հանդարտ է եւ կարեկից է իր կողքինին։ Հանդարտ եւ գթասիրտ մարդը համ եւ հոտ քաղցրություն է տալիս իր չորս կողմը։ Քաղցր մարդը նաեւ առատաձեռն է, նվեր է տալիս, բացում է իր ձեռքը եւ իր քաղցրությամբ լցնում իր չորս կողմը։ Ծանոթ վիճակներ են, չէ՞, սիրելիներ։
Ուրեմն երբ որ մենք ասում ենք Աստված քաղցր է, որտեղ Աստված գթասիրտ է, ողորմած է, առատաձեռն է, բացում է իր ձեռքը եւ առատությամբ լցնում է իր չորս կողմը։ Ցավոք սրտի այսօր հակառակ կարծիքներ կա, ոմանք ասում են, որ քաղցրությունը կարող են թերություն կամ թուլություն նկատեմ որոշները։ Երբ որ մենք շատ քաղցր ենք լինում, մարդիկ սկսում են մեզ շահագործել։ Ուրեմն երբեմն կոշտ պետք է լինենք, չոր պետք է լինենք, երբեմն էլ կոպիտ պետք է լինենք, որ մարդկանց մեր բնավորության ամուր լինելը ցույց տանք։ Ուրիշ խոսքը լսած կլինեք, ասում են՝ շատ քաղցր մի եղիր, որ քեզ կուլ չտան, եւ շատ դառը մի եղիր, որպեսզի քեզ չփսխեն կամ հետ չտան։ Բայց սիրելիներ, հավատացեք, երբ որ մենք Աստծո ուզած չափավոր քաղցրությունը ունենք եւ Աստծուց եկած քաղցրությունը ունենք, թող մեզ կուլ տան, թող մեզ ուտեն եւ ոչ մի վնաս էլ չի լինի, կօգտվեն եւ կօրտնվեն։ Աստված սեր է, Աստված բարի է, Աստված քաղցր է, Աստված ողորմած եւ արդար է, երկայնամիտ է, համբերող է, ճշմարիտ է, անաչառ է եւ մանավանդ Աստված սուրբ է։ Եվ Աստված, որ ամենակարող, ամենուրեք, ամենագետ, ամփոփող եւ հավիտենական էակն է, իր այս սքանչելի քաղցր հատկություններով մեզ քաշում է դեպի իրեն։ Երբ որ մենք ճաշակում ենք Տիրոջը, համը մնում է մեր բերանը, նորից ու նորից ուզում ենք ետ վերադառնալ իրեն։ Իսկ որ Տերը քաղցր է, հրահանգ կա կամ հրահվել կա մեզ, որպեսզի անձամբ փորձենք։ Սաղմոս 34:8-ը բոլորս անգիր գիտենք թերևս. ճաշակեցեք եւ տեսեք, որ Տերը քաղցր է կամ բարի է։ Քաղցր բառը բնագրի մեջ նույն իմաստը ունի, բարի իմաստն էլ ունի։ ճաշակեցեք, համ տեսեք։ Երևակայեք, եթե որևէ տեղ հյուր գնաք եւ ձեր առջեւ ճող սեղան լինի եւ մասնագետը գա եւ ներկայացնի ամեն մի տեսակ կերակուրը, ինչից է պատրաստված, ինչ պրոֆեսիոնալ խոհարար է պատրաստել, ինչ հազվագյուտ մսով կամ նյութով է պատրաստված, ինչ կարևոր հատկություններ, վիտամիններ, միայն բացատրեն, բայց ասեն սեղանին մի մոտեցեք։ Ինչքան դաժան կլինի, չէ՞, այդքան բացատրելուց հետո։ Փառք Աստծո, որ Աստված այս բոլորը ներկայացնելուց հետո, որ ինքը քաղցր է, բարի է, ողորմած է, մեզ չի թողնում սեղանից հեռու, ապա հրավիրում է մեզ Սաղմոս 2-ն ասելով. «Եկեք, համը տեսեք, ճաշակեցեք, որ Տերը քաղցր է»։ Երբ որ համը տեսնենք, Սաղմոս 119-ի խոսքերով, որ 103 համարն է, այսպես կվկայենք. «Որքան քաղցր է քո խոսքը իմ քիմքին, մեղրից էլ ավելի է իմ բերանին»։ Ճաշակողը միայն գիտի, որ Աստծո խոսքը որքան քաղցր է մեր բերանի, մեր սրտի մեջ, եւ Աստծո խոսքը, երբ որ մեզ մխիթարում, երբ որ մեզ համ ու հոտ է տալիս մեր կյանքին, մենք նորից ու նորից փափագում ենք այդ խոսքին գալ։ Մեր փրկիչ Աստծո քաղցրությունը եւ մարդասիրությունը հայտնվեց, Պողոս Առաքյալն ասում է Ֆիլիպեցիս նամակի մեջ, այն քաղցրությունը, որ մարդիկ փնտրում էին տարբեր կուրքերի մեջ, չաստվածների մեջ, փիլիսոփայությունների մեջ, տարբեր տեղեր, հիմա այդ քաղցրությունը մեզ հայտնվեց։ Մարդ, երբ որ սոված է լինում, ուտելիք է փնտրում, սնունդ է փնտրում, եւ շատ հաճախ անսնունդ սխալ բաների մեջ է փնտրում։ Այդպես է նաև մեր հոգին, մեր հոգին իր սնունդն է փափագում, մեր հոգին, որպեսզի սովամաղ չլինի, ուզում է ինչ-որ բանով լցնել, իսկ հոգին ֆիզիկական ուտելիքներով չես կարող լցնել։ Բայց երբ որ մեր փրկիչ Աստծո քաղցրությունը չճաշակես կամ չունենաս, սխալ բաներով կարող ես լցնել քո հոգին, կերակրել, բայց դրանից ոչ թե օգուտ, այլ վնաս կգրես։ Աստծո խոսքը անխարդախ կաթի է նմանեցված։ Անխարդախ, որովհետև եթե խարդախվի Աստծո խոսքը, փոխվի նրա բաղադրությունը, ուտողին ոչ թե օգուտ, այլ վնաս կարող է տալ։ Շատ պարզ է մեզ հասկանալ, երբ որ մենք ապրում ենք այսօր այնպիսի դարաշրջանում, որ
սնունդների արտաքինը, պտուղները, ամեն բանջա, ինչ որ տեսնում եք խանութներում, գեղեցիկ են, կանչող են, շատ գունագեղ են, բայց գիտենք, որ շատերի մեջ սնունդը, օգտակարությունը բացակայեն։ Եվ ավելի ծայրահեղ ասեմ, շատերի մեջ այնպիսի նյութեր կան խառնված, որ մեզ կարող են հիվանդացնել և մեր առողջությունը փչացնել։ Ուրեմն, ուտելը չի կարևոր, այլ ճիշտ սնունդով կերակրվելն է կարևոր։ Մի անգամ մի եղբայր շատ գեղեցիկ վկայություն արեց, բավականին տարիքով էր, ասեց, ես երկար ժամանակ սնունդի մեջ համն եմ փնտրել, բայց հիմա հասկացել եմ, որ սնունդի մեջ օգուտը պիտի փնտրեմ, օգտակարությունը պիտի փնտրեմ։ Այդպես է նաև հոգևոր սնունդի մեջ, սիրելի եղբայրներ և քույրեր, ինչ ենք լսում, ուր ենք հաճախում, ինչպիսի Աստծո խոսք է մեզ մատուցվում, արդյոք հարազատ կաթով ենք մենք կերակրվում, Աստծո խոսքը բոլոր իր շքեղությամբ, գեղեցկությամբ, վիտամիններով ենք մենք վերցնում, եթե այդպես է, ուրեմն մեր ներքին մարդը, հոգևոր մարդը, գեղեցիկ և առողջ մարդ կաճի և կմեծանա։ Եսայ մարգարեն 5-րդ գլխի 20 համարի մեջ հետևյալն է ասում. «Վայ նրանց, որ չարին ասում են բարի, և բարուն չար, որ խավարը շինում են լույս և լույսը խավար, որ դարը քաղցր են շինում և քաղցրը դարն»։ Վայ նրանց, այսինքն նրանք, որոնք փոխում են, խարդախում են Աստծո խոսքը, եթե քաղցր է, դար չպետք է ասենք, եթե դարն է, քաղցրի տեղ չպետք է մենք մատուցենք, լույսին լույս պետք է ասենք և խավարին խավար, մեղքին մեղք պիտի ասենք և սրբությանը սրբություն պիտի կոչենք։ Եթե մենք այս բոլորին չհետևենք, մեզ համար բավականին դժվար կլինի։ Աստված թեև քաղցր է սիրելիներ, բայց գիտեք, որ Աստված մեղքը չի հանդուրժում։ Աստված նաև բարկություն ունի, սուրբ բարկություն ունի։ Այն Աստվածը, որ մեզ քաղցրությամբ ապաշխարության է առաջնորդում, եթե այդ ապաշխարությունը չկայանա մեր մեջ, այդ քաղցրությունից չօգտվենք, կարդացին քիչ առաջ, մենք կզրկվենք ապաշխարության շնորհքից։ Սաղմոս 30-ի 5-ը բավականին լուսաբանում է Աստծո քաղցրության և բարկության միջև եղած այս քանչելի խորհուրդը։ Նայեք, որովհետև նրա բարկությունը մեկ ակնթարթի չափ է, բայց նրա քաղցրությունը մեր բոլոր կյանքում, իրիկունը լաց կա, իսկ առավոտը ցնծություն, ուրախություն կա։ Աստծո բարկությունը մեկ ակնթարթի չափ է, բայց Աստված սուրբ բարկություն ունի, որտև մեղքի հետ Աստված չի հաշտվել և երբեք էլ, ասեք, չի հաշտվելու։ Բայց Աստծո բարկության, այդ մեկ ակնթարթ բարկության հետ եթե համեմատենք, նրա քաղցրությունը մեր ամբողջ կյանքի ընթացքում մեզ հետ պետք է լինի։ Աստված մեզ երբեմն խրատում է, որովհետև մեզ հարազատ զավակներ է համարում։ Եբրայեցի 12:8-ը, որ շատ սիրելի համար է, ասում է, «Բայց եթե առանց խրատի եք, որին ամենքն էլ մասնակից եղան, ուրեմն խորթ եք և որդի չեք»։ Աստված իր սիրած հարազատ զավակներին խրատում է, իսկ խրատը կարող է երբեմն մեր դուրը չգալ։ Խրատը երբեմն կարող է մեզ նեղացնել, մեր երեսը կախել, բայց եթե այդպես է և Աստված է մեզ խրատում, ուրախանանք, որտև Աստված մեզ հարազատ է համարում։ Իսկ եթե մենք չխրատվենք, ուրեմն խորթ ենք։ Փողոցում շատ անշնորք երեխաներ կարող են լինել, սխալ գործեր անողներ, բայց մենք նրանց չենք խրատում, որտև նրանք մեր հարազատ երեխաները չեն։ Բայց եթե Աստված չանի, մեր հարազատ երեխան որևէ սխալ արարք անի, մենք անպայման շտկելու, խրատելու, ուղղության բերելու քայլեր կանենք։ Այդպես է նաև Աստված իր հարազատ զավակների նկատմամբ։ Աստծո քաղցրությունը մեզ առաջնորդում է ապաշխարության։ Ինքնանպատակ չի, Աստված քաղցր է մեր նկատմամբ, հենց այնպես, ոչ, նպատակ կա։ Այդ քաղցրությունը, այդ համը մեզ բերում է, ձգում է, տանում է դեպի
ապաշխարության։ Ինչ է ապաշխարել։ Այս բառը մենք շատ օգտագործում ենք եւ չգիտեմ որքան հաճախ իրական գործադրում ենք մեր կյանքի մեջ։ Մետանոյա բառն է հունարեն ապաշխարել, որ նշանակում է մտածողության եւ մտքի փոփոխություն, նաեւ ըստ Մաշտոցի։ Մետանոյա փոփոխություն, մտածողության, մտքի, երբ որ միտքդ փոխվեց, քայլերդ կփոխվեն, ընթացքդ կփոխվի, վերաբերմունքդ, վարքդ կփոխվի։ Եթե ապաշխարենք, անպայման նկատելի կլինի չորս կողմի մարդկանց, որ փոխվեց, դիրք փոխվեց, այս մարդու մեջ ինչ որ մի բան առաջվա նման չի։ Ապաշխարել կամ ապաշավել, չեզոք բայը ըստ Աճարյան բառարանի նշանակում է զղճալ, ցավել, կոծ անել եւ փոշմանել։ Երբ որ Աստծո քաղցրությունը մեզ տանում է զղճման, փոշմանելու, սխալ արարքի նկատմամբ կոծ անելու, սա Աստծո ուզածի նման ապաշխարությունն է։ Ցավոք սրտի այսօր շատ տեղեր հոգևոր շրջանակների մեջ այն միջավայրն է կամ այն մտնոլորտն է տիրում, որ Աստվածսերը ինչ կուզես արա, ոչինչ, Աստված քաղցր է, ներող է, սիրող է, Աստծո սերը պայման չունի, միշտ կսիրի, բայց սիրելիներ, Աստծո սրբության օրենքը կա, որ խախտողը այդ օրենքից կպատժվի։ Եվ կարդացված հատվածի մեջ, մինչ քաղցրության գալը, Ռոմեացիների նամակ 2-րդ գլխի մեջ ասում է, դու որ ուրիշին դատում ես այս կամ այն բանը անելու մեջ, եւ դու նույնն ես անում, մտքիցդ անցկացնում ես, թե դու անպատիժ պիտի մնաս, ոչ երբեք։ Աստծո արդար դատաստանը պիտի հայտնվի այսպիսի բաներ անողների վրա։ Ավելին ձեզ ասեմ, եթե Աստված Սուրբ հրեշտակներին չխնայեց, որովհետև նրանք մեղգործեցին, մեզ ինչու պիտի խնայի, ասեք։ Եթե Աստված իր կանոնավոր ստեղծագործությունը, տիեզերքը, Սուրբ հրեշտակները, որ իր առջև էին, նրանց լույսի մեջ շուկ տեսավ, թերություն տեսավ եւ չհանդուրժեց Աստված, ի՞նչ է կարծում, մեր մեղքերին հենց այնպես աչք պիտի փակի Աստված, ոչ եւ երբեք ոչ։ Մտքիցդ ասում ես չանցկացնես, Պողոս առաքյալը, որ դու անպարտ պիտի մնաս, որովհետև Աստծո քաղցրությունը հիմա քեզ համբերությամբ, երկայն մտությամբ, ապաշխարության է առաջնորդում, բժշկության, խոնարհումի, բայց եթե Աստված չանի, ժամանակը լրանա, մեր մահկանացուն կնքենք, որ ամեն օր հնարավոր է, ամեն վարկյան մեր վերջին վարկյանը կարող է լինել եւ որևէ մեկս երաշխավորված չենք։ Եթե նույնիսկ 1 միլիոն դոլարի ինշուրանս էլ ունես լայֆ, նորից երաշխավորված չես, որ քո վերջին օրը կամ ժամը չի լինելու։ Ուրեմն ապաշխարենք, ուրեմն կոծ անենք, ուրեմն խոստով անենք։ Ապաշավ բառը Գրիգոր Տաթևացին է թարգմանում, հետ շարժվել է նշանակում, այսպես է շարժվում հիմա, հետ, շարժվիր, ապա շավել, ապա հետ է նշանակում, նախդիր է, եւ շավը արշավ, շարժվել բառն է, ապա շավել, հետ շարժվել։ Երբ որ մենք ասում ենք ապաշխարեցի, խոստովանեցի, ներողություն, բայց շարժում չկա հակառակողությամբ, ընթացքի փոփոխություն չկա, մենք ում ենք խափում, իրար, մեզ, թե Աստծուն, որ հնարավոր չի։ Դարձյալ ապա մասնիկից և աշխարելից է բաղկացած, աշխարից մեկուսանալ է նշանակում ըստ Հայկազյան բառարանի, ապա աշխարել կամ ապաշխարել, այսինքն աշխարից մեկուսանալ, որ աշխարի մասինն է, ի՞նչ անենք, փոխենք մեր հասցեն, մեր հեռախոսների համարը փոխենք, դուրս գանք մեր քաղաքից ուրիշ քաղաք գնանք, ոչ, այս աշխարի մեջ ընթացք կա, որ բոլորս տեսնում ենք, այս աշխարի մեջ ոգի կա, որ բոլորս զգում ենք, այս աշխարը իր ընթացքը ունի, ապաշխարող մարդը դուրս է գալիս այդ ընթացքից, եւ ամեն բան փորձում է, բայց բարին, ասեք ինչ, ամուր է բռնում, որովհետեւ Աստված մեզ իր քաղցրությամբ ապաշխարության է առաջնորդում։
Մենք երեք տեսակի ենք մեղ գործում և երեք կերպով էլ պետք է ապաշխարենք։ Մենք մեղ կենք գործում մտքով, խոսքով և գործով։ Մտքով, խոսքով և գործով։ Եվ պետք է զղջանք, խոստովանենք և դարձիգանք։ Այս երեք քայլերը պետք է հայտնի լինի մեր մեջ։ Շատ անգամ լսած կլինեք այս ֆրազան կամ այս միտք, ասում են, որն է լավ, քաղցր սուտը, թե դառը ճշմարտությունը։ Այսպես ասելով, ուզում են ասել, որ ճշմարտությունը միշտ դառն է լինում։ Ես համաձայն չեմ։ Եթե ձեզ հարցնեն կամ ինձ հարցնեն, որն ես նախընտրում, քաղցր սուտը և թե դառը ճշմարտությունը, ես կասեմ, քաղցր ճշմարտությունը։ Որտև ճշմարտությունը, ով ասեց, որ քաղցր չի, ով ասեց, որ ճշմարտությունը հաճելի չի, ով ասեց, որ ճշմարտությունը չի շոյում մեզ, ով ասեց, որ ճշմարտությունը մեր մեջ համ ու հոտ չի առաջացնելու։ Ճշմարտությունն է, որ քաղցր է և սուտն է, որ դառ է։ Եվ եթե չենք զգում, ի վերջո անպայման մենք նրա վնասները կկրենք։ Եթե մենք, սիրելի քույրեր, եղբայրներ, քաղցրությունը Աստծո այսօր օգտագործենք, մենք կհայտնվենք այն տեղում, որտեղ հավերժ կկարողանանք ապրել և Աստծո անունը փառավորել։ Մի քանի խորհուրդներ էլ տամ գործնական, ինչպես քաղցր կյանք ապրել մեզ համար, որտեղ քաղցր Աստծո, քաղցր զավակներն ենք։ Խոսակցության մեջ, որպեսզի քաղցր լինենք, առակած 18-13-ն ասում է, լսեք առանց ընդհատելու։ Անհամություն մի արեք, երբ որ մարդը խոսում է, մեջ մի ընկեք, մի ընդհատեք։ Ճիշտ է, երբեմն դիմացինը շատ է խոսա, որ չխոսանք, մինչև լույս կարա խոսա և լսողներս չենք կարա դիմանանք, բայց հաճախ էլ մենք ենք անհամբեր։ Ուրեմն, որպեսի քաղցրություն դրսևորենք, չընդհատենք դիմացինին։ Եվ առակած գիրքը մեզ դա խորհուրդ է տալիս։ Դարձյալ, առակած գիրքը 15-րդ գլխի առաջի համարի մեջ ասում է, պատասխան տվեք առանց վիճելու։ Կռվով մի պատասխան տվեք, մենք երբեմն լավ բանն էլ կռվի տոնով ենք ասում, կռիվ աստացվում։ Նույնը կարելի է քաղցրությամբ ասել։ Հիշում եք ինչ ասում առաքինի կնոջ լեզվի վրա քաղցրության ինչ կա, օրենք կա։ Ուրեմն լեզուն կարող է քաղցրության օրենքով պտտվել և քաղցր պատասխան տալ առանց վիճելու։ Քաղցրությունը նաև մեզանից պահանջում է, որպեսզի աղոթենք իրար համար։ Որտև քաղցրությունը, եթե չտարածվի ուտելիքի մեջ, չտարածվի և չհալվի, իր համը չի տա։ Մենք էլ աղոտկով իրար համար կարող ենք քաղցրություն դրսևորել։ Տանք առանց խնայելու առակած 21-26, այսինքն, եթե քաղցրենք, մեր ձեռքը բաց պետք է լինի, որպեսի մարդիկ գան և օգտվեն։ Այն հավատացյալը, որ ժլատ է, պարսկերեն լավ բառ եք ասում, ինչ է, խասիս է, այդ հավատացյալը քաղցրություն չի տալիս իր չորս կողմը։ Պետք է մենք մեր ձեռքը բաց լինի։ Եվ փոքր խմբին պատմել եմ, ուզում եմ հիմա այստեղ մեծ խմբին էլ պատմեմ, երկու ժլատների պատմությունը, վստահ եմ մի մասը լսել եք, բայց մեծ մասը չեք լսել։ Երկու ընկեր էին, որ շատ ժլատ էին, խասիս էին, մեկը մյուսին այցելելու գնաց։ Երբ որ եկավ, հյուրը նստեց, տանտերն ասեց, լավ ասեց, քանի որ հիմա պիտի մի ժամ, երկու ժամ իրար հետ խոսենք, արի լույսը անջատեմ, թող իզուր տեղը հոսանք չպտտվի, և մութ տեղը խոսանք իրար հետ, արդեն տեսել ենք իրար։ Շատ լավ, նստեցին, սկսեցին խոսել, մեկ ժամ լրանալուց հետո, որ գնալու ժամն էր, հյուրն ասեց, մի րոպե սպասի, հետո լույսը վառի։ Տանտերը մի րոպե սպասեց, ինչ-որ ձայներ լսեց, զգաց, որ մի բան արեց հյուրը, հետո լույսը վառեց, մեջը հարց մնաց, եղբայրը ասեց, ուզում եմ հարցնեմ, շատ կներես, ինչ արեցիր հետ, ինչ էիր անում, որ հետո լույսը վառեցի։ Չէ ասեց, շատ պարզ է, քանի որ չենք տեսնում իրար, որպեսի շալվարս չմաշվի, հանել էի կողքս էի դրել, ասում է, և իրար հետ խոսում էինք, հիմա գնալու ժամն է, շալվարը սակա։ Հավատացյալը, որ քաղցր է, պետք է առատաձեռն լինի։ Նաև հավատացյալը, որ քաղցր է, պետք է ներող լինի, Կողոսացիս 3:13։ Քաղցր հավատացյալը ինչ է ասեք,
ներող պետք է լինի, ներենք, որպեսզի այդ քաղցրության համը մարդիկ մեզանից ստանան։ Այս վերջերս բավականին մեղր էի սկսել ուտել ես, շատ էի սիրում, մեր Վալենտին քույրը զգուշացրեց, ասում է շատ միկ էր, Աստծո խոսքի մեջ գրված է, անշուշտ լավ բանով, և ուզեցի հասկանալ ինչ է գրված, առակաց 25-27-ն է, որ շատ գեղեցիկ խորհուրդ ունի, ասում է շատ մեղր ուտելը լավ չի, և պատիվը որոնելը պատիվ չի։ Անշուշտ շատ մեղր ուտելը լավ չի, բոլորս է գիտենք, և ցանկացած բան, եթե չափը անցնենք, օգուտ չի տա։ Բայց հետաքրքիր է, որ այստեղ համեմատությունը շատ մեղր ուտելու և պատիվ փնտրելու հետևից է։ Եթե մտածում ես, որ շատ մեղր ուտես, որ քաղցրանաս, դրանով չես քաղցրանա։ Քիչ առաջ տեսանք, որ քաղցրանալու համար Սուրբ Հոգու պտուղը պետք է քո մեջ լինի, որպեսզի քաղցրություն ունենաս։ Եթե մտածում ես, ես շատ դառն եմ մեղր ուտեմ, որ քաղցրանամ, դրանով չի փոխվի, և համեմատությունը գեղեցիկ է, որ պատիվ որոնելը պատիվ չի։ Եթե դու պատիվ չունես, բայց որոնում ես, ոնց անես, մարդկային ձևերով պատիվ ունենաս, այդպես չի, բայց պատված կլինես, եթե ապրես հոգևոր, անբիծ, մաքուր, Սուրբ կյանք, օր է օր Աստված քո պատիվը ինչ կանի, կբարձրացնի։ Եվ վերջացնելուց առաջ այս էլ ասեմ, մեղքը ոչ միայն մեզ դժոխք է տանում, մեղքը ոչ միայն մեր առողջությունն է քայքայում, մեղքը ոչ միայն մարդկանցից է մեզանից հեռացնում, այլ նաև մեր պատիվն է փչացնում։ Մեղքը այդ հատկությունը ունի։ Եվ Սատանան գալիս ասում է, «Վերջ, քո պատիվդ գնաց, ձեռից տվիր»։ Անունդ ելավ, վերջացավ։ Բայց Սատանային մի լսեք, սիրելիներ, Աստված կարող է ետ շտկել ամեն բան։ Աստծո խոսքի մեջ հայտնի մեղավորներ, սուրբեր դարձան։ Միայն Քրիստոսի ազգաբանության մեջ հիշված կանայք, եթե նայեք, սկսած Ռախաբից և շարունակեք Թամարով, կտեսնեք Բերսաբեյով, կտեսնեք, որ Աստված ինչպես այդ կանայք, որ մեր քույրերն են, ինչպես մեղքից և Սատանայից վիրավորված էին իրենց անցյալում, բայց Աստծո սերը, Աստծո քաղցրությունը նրանց Քրիստոսի նախամայրերի փոխեց։ Աստծո քաղցրությունը այսօր թող մեզ քաղցրացնի։ Ամեն։